Բերդ եկեղեցու վրա կամ եկեղեցի Բերդի մեջ Փարպի գյուղում գտնվող ծիրանավոր եկեղեցին մեկն է Հայաստանի ավելի քան 550 հուշարձաններից, որոնք հրատապամրացման կամ վերականգնման կարիք ունեն։ Կավիրվել է ավագ խորանը եւ տանիքային հատվածը։ Անցած տարի եղել է արդեն եկեղեցու պեղման աշխատանքները, արդեն մեծ մասը եկեղեցու քարերի համարակալված է, պատրաստ է վերականգնման գործընթացի համար։ Այստեղ ունենք պատերի ամրացում, փետերի հետ կապված։ Համրացվելա, որ արդեն հետագայում կարողանանք ամրակայենք ու կառուցենք, որ ավելի շատ վնասներ չունենանք։ Ծիրանավորը 5-րդ դարի ճարտարապետական բացառիկ կառույց է։ Կառուցումից հետո մի քանի անգամ վերափոխվել է, իսկ 9-ից 11-րդ դարերում վերածվել յուրօրինակ բերդի։ Թշնամու հարձակումներից պաշտպանելու համար, եկեղեցին էլ պաշտպանելու համար, ինքը ավելացրել են, ամրացրել են պատերը, ու դա արդեն դարել է ամրոց։ Այս դուռն էլ ամրոցի դուռն է, քարե դուռ, որ արդեն մուտքը դժվար լինի, թե չէ եկեղեցու հիմնական դուռը այս սկզբնական հատվածն է։ Այստեղից այն կողմ նոր արդեն ամրոցի պատերն է սկսվում։ 5-րդից 21-րդ դար հասած եկեղեցին վերականգնելու ցանկություն կա, նախագիծը պատրաստ է, սակայն չկան վերականգնող շինարարներ։ Մի քանի անգամ հայտարարված մրցույթում այդպես էլ հաղթող կազմակերպություն չի ընտրվել։ Մասնագիտացված վերականգնող կազմակերպությունները քիչ են, հետևաբար նաև ոչ բոլորն են համարցակվում, այսպես ասած, եթե կարելի է այդ բառն օգտագործել, մոտենալ հուշարձաններին, որովհետև շատ նեղ մասնագիտական ու բավականին ծանր երկարատև աշխատանք է դա պահանջում, ստանդարտ շինարարություն չի բնականաբար, պայմանական նշաններով քարտեզագրած մի ճակատը եկեղեցու, օրինակ քարերի պատճենահանում, որոնք նշված են, այսինքն այս են քարերն են, որոնք պետք է նույնությամբ կրկնօրինակները պատրաստեն եւ դրվեն, այսինքն չէ, երևի թե կան, բայց այն վիճակում են ֆիզիկական, որ օգտագործել հնարավոր չի, եթե տեսնեք ճակեր, ջարդվածքներ, բան եւ այլն։ 5-րդ դարում կառուցված հուշարձանն անմիջապես բնակելի տների հարևանությամբ է։ Ժամանակի ընթացքում բնակիչներն ինքնակամ շինություններով, այսպես ասենք, զավթել են եկեղեցու տարածքը, նաև կցակառույցներով մոտեցել եկեղեցու պատերին։ Վերականգնման նախագծով նախատեսվում է տարածքը վերադարձնել հուշարձանին։ Սեփականության վկայականով ստուգեցինք, որ սա իրենց հողը չի եւ ուղակի զավթել են, այս կքանդվի, այդ պատերը կքանդվեն, այս տարածքը կազատվի եւ կվերադարձվի հուշարձանին, տարածքը կբարեկարգվի, ոնց որ նախագծով ստեղ հենապատ կկառուցվի։ Միանավ բազիլիկ տիպին պատկանող վաղ Միջնադարյան հուշարձանը հանրապետությունում հաշվառված հրատապ վերանորոգման ամրակայման կարիք ունեցող 550 հուշարձաններից մեկն է։ Հուշարձաններ ունենք, որ ֆիզիկապես ուղակի վերականգնում անելը շատ բարդ է։ Օրինակ նախաձեռնել էինք եւ իհարկե պիտի շարունակենք Դսեղի Բարձրակաշի Սուրբ Գրիգոր եկեղեցի վանական համալիրի նորոգման աշխատանքները, բավականին բարդություններ եղավ, որտեղ մոտեցման ճանապարհ չկա եւ նույնիսկ ուսումնասիրության նախագծման փուլում բավականին խնդիրներ առաջացան։ Օրինակ նույն Քոբայրավանքի վերականգնման ժամանակ վերամբարձ կռունկ է հավաքվել, որով շինանյութը տեղափոխվում է տասնյակ մետր բարձության վրա, որը ուղղակի ոչ ճանապարհ կա, ոչ ձեռքով էր դա հնարավոր անել, այսինքն տեխնիկական միջոցներն օգտագործելով լուծումները գտնվում են։ Յուրաքանչյուր հուշարձանի վերականգնում պետք է ունենա գիտական հիմնավորում, եթե հնագիտական, արվեստաբանական ու ճարտարապետական արխիվային նյութերով հնարավոր չէ ճշգրիտ վերարտադրել, թե ինչպիսին է եղել նախնական տեսքը, ապա հուշարձանը պետք է ոչ թե վերականգնել, այլ ամրակայել, ինչպես օրինակ Զվարթնոցի կամ Երերույթի տաճարը։ Վերականգնելիս կարևոր է նաև տվյալ ժամանակաշրջանին բնորոշ մոտեցումները պահպանելը։ Օրինակ հիշում եմ Բջնի Սուրբ Աստվածածին եկեղեցու հատակը, երբ որ մերոնք հայ վարպետները փոխում են, չգիտեմ այդեղ ով ա եղել հովանավորը, ում կամքով արվել, հին բազալտի հատակը ամբողջությամբ քանդեցին, հանեցին եւ գրանիտի սալաքարերով շարվեցին, սա կոպի սխալը չի թույլատրվում։ Վերականգնող վարպետներ Հայաստանում շատ քիչ կգտնեք, որոնք ունեն այդ հին փորձը, ինչպես է մի դիշ շարվածքը շարում, թե չէ նոր երեսպատող վարպետները շատ են, բայց այդ երեսպատող վարպետը չի կարող ինքը մի դի շարվածքով, հին հաստքարերով, հետևը տաշելով, մշակելով, կրի հետ աշխատելով, այսպես սրա փորձնել է պետք։ Եթե Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ, ապա ցուցանմուշները, հուշարձանները մշտական խնամքի կարիք ունեն։ Պետությունից բացի այս գործում անելիք ունեն նաև քաղաքացիները։ Նախ այդ մոմա վարությունը պատերին չանեն, ամենա մեծ վնաս հասցնողը դա է, իմ կարծիքով, մարդու կողմից, որովհետև երբ որ մոմը կպցնում եք պատին, մոմը հալվեց, քաշվեց,
պատի մեջ, քարի մեջ ներծծվեց, հետո դրա մաքրելը շատ ավելի դժվար է լինում։ Ահագին քիմիական նյութեր պիտի կիրառվեն, որ գոնե մասը մաքրեն։ Պետությունն այս տարի կրկնապատկել է հուշարձանների վերականգնման ուղված միջոցները 2021-ի 70, իսկ 2022-ի 300 միլիոնի փոխարեն այս տարի պետական բյուջեից ոլորտին տրամադրվել է ավելի քան 700 միլիոն դրամ։ Փարպիի ծիրանավորից բացի պետությունը մտադիր է այս տարի սկսել շարունակել կամ ավարտել Լոռու մարզի Քոբայրավանքի սեղանատան, Սյունիքի տեղ գյուղի Սուրբ Գևորգի արմավիրի թարգմանչացի վերականգնումը։ Աննա Հարությունյան, Էդվարդ Ասատրյան, Արմեն Շահոյան, Ռադիո Լուր։